Ընդունիր փորձությունները։ Օգոստոսի 26. Կարող է այնպես լինել, որ վերահաս փորձություններն ու պատուհանները հաղթելով թուլացնեն քեզ, բայց դրանք իմ կամքը իրականացնելուց բացի ուրիշ ոչինչ չեն կարողանալ քեզ։ Իսկ այդ կամքը աղոթքի մեջ քո ասածն է, քո կամքը թող լինի։ Չես տեսնում, որ ոչինչ չի կարող խորտակել քեզ։ Այժմվանից սկսած նոր կյանքի ճանապար է բացվում քո առջև։ Պետք է մտնես արքայության մեջ, որ պատրաստել եմ քեզ համար։ Իմ ներկայության ճաճանչները կլուսավորեն քո կյանքը։ Վստահիր և քայլիր անվարան։ Իմ շնորը բավական է քո բոլոր կարիքների համար։